Այսօր շատ երեխաներ դասերից բացի այլ զբաղվածություն ևս ունեն, հաճախում են նկարչության, բարի, երգի և այլ պարապմունքների։ Շատ դեպքերում այդ ամենը երեխաների փոխարեն ծնողներն են որոշում, կամ պարզապես երեխաները հետևում են ընկերների օրինակին։ Հասմիկ Պապինյանը 5-րդ դասարանում է սովորում, արդեն մի քանի տարի է հաճախում է բարի, իսկ այս տարվանից նաև նկարչության պարապմունքների։ Մամաս համաձայնել, պապաս համաձայնել, դասարանի երեխեքը բոլորը հավանում էին, որ ես նկարում եմ։ Բարի դե արդեն շատ եմ գնացել։ Իմ ծնողներին ասել եմ, ինձ ընդունել են բարի խմբակը։ Հաճախում եմ երաժշտական և իմ սիրած գործիքը ջութակն է։ Ես սիրել եմ միշտ ջութակ, որովհետև իմ հայրիկն էլ է ջութակի գնացել։ Բարձր դասարանի երեխաներից շատերն արդեն կողմնորոշվել են իրենց ապագա մասնագիտության հարցում։ Նրանց մի մասն ինքնուրույն է այդ որոշումը կայացրել, մյուս մասը ծնողների խորհրդին է հետևել։ Նարեկը 12-րդ դասարանում է սովորում, արդեն ընտրել է իր մասնագիտությունը, որոշումն իրենն է եղել, սակայն ասում է, որ մեզ դեր են ունեցել ծնողների խորհուրդները։ Ընտրել եմ ծրագրավորման պաշինը, ցանկանում եմ սովորել Երևանի ճարտագիտական համալսարանում։ Մտածել եմ, որ թե աշխատանքի պահով, թե ընդհանրապես ավելի կիրառական է։ Փոքր հասակից հաճախել եմ Պարի, 4 տարի գնացել եմ, չէի կողմնորոշվում պարարվեստի ուղղությամբ գնամ, թե լրագրողի, բայց տեսնելով հեռուստացույց ներելով և տեսնելով լրագրողների աշխատանքը, շատ ցանկացա դառնալ լրագրող։ Ես հիմնականում նրան եմ ուշադրություն դարձնում, որ հետո մասնագիտությունս կիրառելի լինի և կարողանամ աշխատանքով ինչ-որ չափով օգուտ բերել և կարողանամ գտնել հարմար աշխատանք։ Ճիշտ կլինի, ու ավելի լավ կլինի, որ յուրաքանչյուր մարդ ինքնուրույն կողմնորոշվի ու ընտրի։ Երևի պետք է ինքը ընտրի, բայց նաև հաշվի առնի շրջապատի կարծիքը, ավելի ճիշտ իր ծնողների, հիմիկվա երեխանը ավելի ինքնուրույն են։ Սայդ Նովայի անվան համար 8 ավագ դպրոցի տնօրեն Ալվարդ Բաբայանի կարծիքով այսօրվա սերունդն ավելի կայացած է և ունակ ինքնուրույն որոշումներ կայացնելու, սակայն ծնողը և ուսուցիչի դերն էլ է լինում այդ որոշման մեջ։ Պրոպագանդայի դերը մեծ է, հատկապես այս մեր պարագայում հեռուստատեսության։ Եվ երեխան նաև կարող է ընտրի, իհարկե կարող է ընտրել, իհարկե ինքն էլ կարող է ընտրել, ինչը որ իրեն հետաքրքրում է, ինչը որ իրեն մատուցում են։ Հոգեբանների կարծիքով սխալ է, երբ ծնողներն են ծրագրավորում երեխաների անելիքները կամ նրանց փոխարեն մասնագիտություն ընտրում, ծնողն ավելի շատ պետք է ուղղություն ցույց տալ, ոչ թե ուղղորդի երեխային։ Լուսինե Փարսադանյան, Գևոր Քոչինյան, Լուրեր։